Արգելի հայրենակիցներ, այս պահին կառավարության բոլոր մուտքերը շրջափակված են։ Մենք կառավարության մուտքի մոտ ենք մեր պահանջով։ Պահանջը հետևյալն է, որ ազգային ժողովի նիստը դեռ 2.5 ժամ հնարավորություն կա գումարելու և ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Մենք կառավարության առջև ենք, որովհետև այս շենքից է ղեկավարում խորհրդարանը։ Սիրելի հայրենակիցներ, հիշում եք ստեղ նստած են մի հոգին, որ գլխարկի վրա դուխով էր գրել ու ման էր գալի, համարձակությունից խոսում, ասում ժողովրդի ծոցից է դուրս եկել։ Ուրեմն այն պահին, երբ որ մենք հրապարակից հայտարարեցինք, որ շարժվում ենք կառավարության շենք, դրանից 5 րոպե հետո ինքը ստեղից փախել է։ Բայց դա իրան չի փրկում։ Կառավարության շենքում կան մի քանի 100 աշխատակիցներ, կառավարության անդամներ, որոնք այս պահին ժողովրդի կողմից գտնվում են շրջափակման մեջ, և ասում ենք, որ Նիկոլ ուր ես փախել, չգիտեք, արի ստեղ, արի հարցերին պատասխան տուր։ Եթե այդքան համարձակություն չունես, պատրաստ ենք քո ուզած տեղը և վայրում հանդիպելու, բայց երկար փախնել չես կարող, շարնակելու ենք շենքի շրջափակումը, մինչև ստանանք մեր հարցերի պատասխանը, մինչև 20:00 ազգային ժողովի նիստ հրավիրելու հնարավորություն կա։ Մենք եկել ենք մեր պահանջի հետևից։ Սիրելի հայրենակիցներ, այն մյուս մուտքերը ամուր բոլորը թաքված են, հետևի ևս 4 մուտքերը։ Ուշադիր եղեք, որ շենքից որևէ մեկը դուրս չպետք է գա այս ընթացքում, մենք մեր պահանջի տերն ենք, սպասում ենք պատասխանին։ Ռուսները բարձր, դավաճան, հեռ!